Ողջունում եմ բոլորի։ Ես հանդիսանում եմ Գեղարքունիքի մարզի երիտասարդների ավագ մարզիչ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Գեղարքունիքի մարզի ողջ անձնակազմին, հանձինս Գևորգ Սարգսյանին, որ ամեն տարի կազմակերպում է այսպիսի միջոցառումներ։ Դա բոլորիս համար մեծ ոգևորություն է, մեր մարզիկների, թե մարզիչների համար, այսպիսի գեղեցիկ միջոցառմանը մասնակցելու։ Եւ ուզում եմ նշել, որ Գեղարքունիքի մարզը 2025 թվականը անցկացրեց բավականին հաջող։ Մենք ունեցանք բազմաթիվ տարբեր տարիքայինների մեջ մենք ունեցանք բազմաթիվ հաղթանակներ, կրտսեր եւ ավագ տարիքի սերնդի մեջ ունեցանք Եվրոպայի 3 փոխչեմպիոն։ Ուզում եմ շնորհավորել բոլոր մարզիչներին, որովհետեւ Եվրոպայից նվաճած արծաթը դա մեծ ձեռքբերում է մեր մարզի համար եւ թե յուրաքանչյուր մարզչի համար։ Եւ ուզում եմ ցանկանալ, որ մեր գալիք տարին լինի էլ ավելի բարձունքներով տարի եւ ամենակարևորը լինի մեր երկրին խաղաղություն։